Վարչապետ, սահմանապահ զորքերի կողմից պահպանող պետական սահմանը տեղամասում ընթացիկ օրվա ընթացքում սահմանի խախտում չի արձանագրվել։ Արտարոց դեպքերը պատահաբար տեղի չունեցել։ Սահմանապահ զորքերի շտաբներ դինդապետում են։ Պարոն վարչապետ, ատուկշանակության զորքերի կողմից պահպանող պետական սահմանը տեղամասում սահմանի խախտման դեպքեր չեն հայտնաբերվել, արտարոց դեպքերը տեղի չունեցել։ Ատուկշանակության զորքերի համանատար դինդապետ Ավետիսյան։ Ողջույն ձեզ։